Հանցավոր յուրաքանչյուր արարք անկախ չափից ու բովանդակությունից միշտ էլ մտահոգիչ է։ Հասուն մարդու դեպքում զարմանում ես, որ կյանքից այդպես էլ ոչ մի իմաստություն չի քաղել, իսկ երիտասարդի համար ափսոսում։ Այս դեպքում վերջինն էր։ Ոստիկանության հրազդանի բաժնի աշխատակիցները օրերս գողություն կատարելու կասկածանքով երկու երիտասարդ էին բաժին բերել։ Մեկը նոր էր, բոլորել 19 տարին, մյուսն անչափահաս էր։ Հրազդանի տարբեր շենքերի բնակարաններից ու նկուղներից գողություն էին կատարել, և օրերից մի օր տղաների չակերտավոր աջակցությունների մասին տեղեկությունը ոստիկանություն հասավ։ Տեղեկությունը ստացավ, որ Հրազդան քաղաքի բնակիչ Գևոր և Նավասար Սեմյոնի Ալավերդյանը տարբեր բնակարաններից և նկուղներից կատարում են գողություններ։ Հունվարի 30-ին վերջիններս բերման են ենթարկվել ոստիկանության Հրազդանի բաժին, որտեղ տվել են ինքնախոստովանական ցուցմունք։ Նախնական համաձայնության էին գալիս, թե երբ որ բնակարանից կարելի է գողություն անել։ Գործում էին օրը ցերեկով, նախ ստուգում էին, տանը որևէ մեկը բնակվում է թե ոչ, ապա համոզվելով, որ բնակարանում մարդ չկա, գործի անցնում։ Հունվարի 24-ին ժամը 15-ի սահմաններում Նավասարդն ընկերոջ Գևորգի հետ կոտրել էր Հրազդանի կենտրոն թաղամասի բնակարաններից մեկի դրամփականը, ներս էին մտել, գողացել ձայնարկիչի երկու բարձրախոս և պղնձյա հաղորդալարեր։ Օրեր անց նույն շենքի մեկ այլ բնակարանից դարձյալ դրամփականը կոտրելով ավտոմեքենայի ձայնարկիչ էին գողացել։ Դուռը քացով խփել ենք, կոտրել ենք, իսկ նկուղների պատվալների դռները ջարդել ենք լոմով։ Մտել ենք 4 բնակարան, 8 նկուղ։ Փաստի արդիվ Կոտայքի մարզի քնչական բաժնում քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Նախաքննությունը շարունակվում է։